Արցունիքի մարզպետարանում Նիկոլ Փաշինյանը ԱԱՑ պետին եւ ոստիկանապետին դիմելով ասես հանձնարարական տվեց։ Սա արդյոք ճնշում չէ քաղաքական ղեկավարության կողմից, եթե կարելի հարցս ավարտեմ, սա արդյոք ճնշում չէ քաղաքական ղեկավարի կողմից իրավապահ համակարգին այդպես բացահայտ ուղղորդելով, հա, ինչ կասեք դուք, չէ՞։ Դուք կաշկանդված չէ՞։ Ինչ է նշանակում բացահայտ ուղղորդել։ Եթե կա առերևույթ, թողեք վերջացնեմ, եթե կա առերևույթ հանցագործության դեպք, ապա միանշանակ է, որ պետք է իրավապահ մարմինները ձեռնարկեն համապատասխան բոլոր անհրաժեշտ միջոցառումները, տվյալ առերևույթ կատարված հանցագործության դեպքը բացահայտելու եւ հետագայում կանխարգելու։ Ինչ է նշանակում քաղաքական պատվեր։ Դուք եթե ինձ ասեք ինչ է պատվերը, ես կասեմ, ծառայի ղեկավարը ուժային կառույցների ղեկավարներին հրահանգ է տալիս, որ բացահայտեն, պատժեն իր կոշտ պատժեն իրեն։ Եթե խոսքը վերաբերում է հանցագործության բացահայտմանը, ապա միանշանակ է, որ այստեղ պետք է ձեռնարկեին բոլոր միջոցառումները։ Կրկնվեմ, առերևույթ առկա է խուլիգանության դեպքեր։ Դա արդեն նախաքննության ընթացքում եւ դատական քննության ընթացքում բոլորը կպարզվի։ Հանցած ակցիա կարելի է համարել հանցագործություն եւ նախաքննություն սկսել, պարոն Ֆիդանյան։ Մարտիկ չանեն ակցիա։ Չէ, կա ակցիայի եւ հստակ գործում են օրենքներ։ Ունենք մասսայական միջոցառումների եւ հանրահավաքների անցկացման վերաբերյալ համապատասխան իրավական կարգավորումներ, որոնք որ պետք է ապահովեն յուրաքանչյուր գործողություն այդ իրավական կարգավորումների շրջանակում։ Պարոն Ֆիդանյան, տեղեկություններ կան, ովքեր են կազմակերպիչները։ Մենք տեսանք, որ ոստիկանները, երբ որ ձեր ասացա խուլիգանության դեպքներ տեղի ունենում, չասեք անհամաչափ ուժենք իրարել այս անգամ ոստիկանները։ Դա ավարտեմ հարցս։ Տեսնենք, որ ըստ էության ոչինչ չէին ձեռնարկում, եւ մենք տեսանք, որ այ մարզպետարանում հայտնի խորհրդակցությունից հետո ոստիկանությունը կարծես սկսեց այսպես աշխատել, իրար գալ, կամ չգիտեմ ինչպես ուզում եք բնութագրել։ Այստեղից երկու հարց։ Առաջինը իմ գործընկերոջ հարցի կրկնությունը, արդյոք ոստիկանությունը հետեւաբար չդիմեց գործողությունների հրահանգից հետո, եւ երկրորդ հարցը, ինչու ոստիկանությունը, եթե խուլիգանություն էր տեղի ունենում Մեղրիում, ըստ էության անգործության էր մատուցված։ Նախ ոստիկանությունը մշտապես աշխատում է իրար գալու, խնդրում եմ կրկին անգամ, յուրաքանչյուր բար եւ արտահայտություն ներկայացնել այնպես, ինչպես կա, իսկ ինչ վերաբերում է տվյալ պահին անգործությանը, ոստիկանությունը անգործության չի մատնվել։ Դուք եթե այնտեղ կադրերը ակնհայտ երևում են նաեւ ոստիկանների համազգեստներից, թե ինչ վիճակում են հայտնվել ոստիկանները։ Եթե դուք դա դիտարկում եք անգործություն, ապա կներեք, դրանից ավել ոստիկանությունը այդ ուժերով ավել բան չէր կարողանալ։ Ինչ անենք լրացուցիչ միջոցառումների պարագայում, լրացուցիչ ուժերի պարագայում միգուցե հնարավորներ, բայց այդ պահին ուժերը այնտեղ այնքան էին, որքանով որ հնարավոր էր այդքանը իրականացնել։ Ճիշտ է, որ մի քանի ավտոբուս Երևանից ոստիկաներով լի գնացել է Սյունիք։ Ոստիկաներով լի ավտոբուսներ Երևանի չեն գնացել, գնացել են այնքան, որքան որ անհրաժեշտ է հասարակական կարգը ապահովելու նպատակով։ Ճիշտ է, ոստիկաններին, պարոն Ֆիդանյան, նրա ծառայությունը։ Բարի եղեք նաև, եթե դուք գնահատում եք այդքան ոստիկանի ծառայությունը, ապա բարի եղեք նաև հետագայում այն անձանց, որոնք որ փորձում են վիրավորել, նաև իրենց հարցնել, թե ինչից ելնելով են փորձում ոստիկաներին վիրավորել։ Խնդրում եմ, հարցը խնդրում եմ, այդ հարցը բարձրացրել եք, երբևէ բարձրացրել եք այդ հարցը։ Այո, բարձրացրել եք, եւ Պարոն Ֆիդանյան, շրջանակները հայտնի ովքեր էին կազմակերպել։ Այս պահին որևէ տեղեկատվություն չեմ կարող տրամադրել, որովհետեւ նախաքննության հարցը։ Մեր քաղաքապետն է ասում իր աշխատանքով։